Աշխարհի շատ երկրներում կան կանոններ, որոնք պետք է պահպանի յուրաքանչյուր զբոսաշրջիկ։ Հակառակ դեպքում նրան սպասվում է տուգանք, մինչև անգամ ձերբակալություն։ Օրինակ, չի կարելի հասարակական վայրում ծխել, ալկոհոլ օգտագործել, համբուրվել։ Այս մեր երկրում ընդհանրապես ոչ մի տեսակի սահմանափակում չկա։ Արսեն Ջոմարդյանը туриզմի ոլորտում աշխատում է արդեն 4 տարի։ Աշխատանքը թույլ է տվել շփվելու ամենատարբեր երկրներից ժամանած զբոսաշրջիկների հետ, ինչը նպաստել է որոշակի կարծիքի ձևավորմանը։ Ֆրանսիայի զբոսաշրջիկները, մեծահասակները, Գերմանիայի մեծահասակները ու Իտալիայի մեծահասակները նրանք չափազանց լավ տուրիստներ են։ Վատ առումով ես կարող եմ նաև առանձնացնել լեհ տուրիստներին, ուկրաինացի տուրիստներին ու ռուս տուրիստներին, որոնք նրանք կարող են գալ Հայաստան ու թույլ տալ իրենց որոշակի անկարգություններ ռեստորաններ։ Նա հիշում է ռուս զբոսաշրջիկի արարքը, ով Գառնիի տաճարի հարավային պատին ներկերով գրառում էր արել։ Աշխարհում կուրքը ոչինչ է։ Տուր մենեջերն ասում է, ոլորտի պատասխանատուները պետք է տեղադրեն տեսախցիկներ և հսկեն պատմամշակութային հուշարձանները նման դեպքերն արագ կանխելու համար, իսկ դեպքերը քիչ չեն։ Այ օրինակ կարող են վերել ես զորած քարերը, երբ որ զբոսաշրջիկները գալիս են, տեսնում են այդտեղ անտերության է մատնված և նրանք պահում են իրենց այնպես, ասենք ինչպես վանդալիզմ կարող են դրսևորել այդ ամենը, նրանք պահում են քարերն են վերցնում, նստում են այդ քարերի վրա։ Մշակույթի նախարարությունում տեղյակ են, որ օտարերկրացի զբոսաշրջիկները հաճախ անվայել արարքներ են թույլ տալիս։ Այսօր պատասխանատու туриզմի օրը մշակույթի փոխնախարարը ցավով մի այլ փաստ է արձանագրում, հիշելով կրկին Գառնիի դեպքը։ Նույն բանը կարող է նաև տեղացին անել, և հաճախ այդպես էլ արվում է։ Նախարարությունում նշում են, հուշարձանների պղծման դեպքերից հետո խստացվել են վարչական պահանջները։ Եթե խախտելու կամ հուշարձանը անկախտելությունը, ուրեմն քանդելու, եթե ինչ-որ միտումներ կան, թե արդյոք այդ խախտման դեպքում վարչական ինչպիսի տույժեր կան, այդ տույժերի չափն է բարձրացվել, նաև օրենքում որոշակի հստակեցումներ են ավելացվել։ Մշակույթի փոխնախարարն ուզում է, որ քննադատությունը միայն իր գերատեսչության հասցեին չհնչի, մշակութային ժառանգության պահպանությունը միայն իրենց պարտավորությունը չէ։ Մշակութային ժառանգության պահպանության պատասխանատու լիազոր մարմինը մշակույթի նախարարությունն է, բայց նաև տեղական ինքնակառավարման մարմինները և նաև մարզպետարանները։